Արաքսյան առաջին շահառուներից էր, ում տրվեց աշխատելու հնարավորություն։ Տնակից տուն տեղափոխվեց ու ձեռք բերեց ոչ միայն լավաշ թխելու սարք, այլև վարսահարդարման պարագաներ։ Այսօր Արաքսյան աշխատում է։ Քանի որ աշխատում էի շատ ծանր աշխատանքով, գիշերային աշխատանք էր, քնելու հետ խնդիրներ, ներվերի հետ, առողջականի հետ խնդիրներ, երեխայիս հետ պահելու հետ կապված խնդիրներ, ֆինանսական խնդիրներ, ոչ մի կերպ, ոչ մի բան չէր հերիքում, ու հանկարծակի հայտնվեց ֆլայը մեր կյանքում, հայտնվեց, աջակցեց, նույնիսկ աշխատանքից օգնեց ինձ դուրս գալու, դուրս եկա այդ աշխատանքից, աշխատավարձ վճարեց ինձ 2 ամսվա, որպեսզի ես սովորեմ, սովորեցինք ֆլայի աջակցությամբ և այսօր վատրությամբ ֆլայը միշտ աջակցում է, թե երեխայիս հարցով, թե հիվանդանոցում, թե հագուստով, թե սնունդով, թե է շատ են ուղագի, նկարագրել ու ասել հնարավոր չէ դկան։ Հոկտեմբերյանցի կինն, ով միայնակ էր իր 2 դստրերի հետ ու կանգնած էր ապրելու, չապրելու խնդրի առաջ, աջակցություն ստացավ, ֆլայն աջակցեց կտորեղենի հարցում, օգնեց կնոջը մասնագիտանալ։ Բայց իրանք ինձ սենց ուժով լցրեցին, էլի, որ ուժերս հավաքեմ ու ներդնեմ իմ երեխաների համար։ Ես անգամ այնքան շատ բան տվեցին ինձ, որ ես շնորհակալության սենց գովասանքի բար չեմ կարողանում, մեծ էլի, մեծ ջանքեր իմ համար իրանք ներդրեցին, որ ես կարողանամ ինչ-որ իմ երեխաներին ստեղծեմ ապրելու համար։ Իրանք ինձ աջակցեցին թե սնունդով, թե երեխաներիս հագուստով, խաղալիքներով, ամեն ինչով։ Իսկ հիմա էլ ոնց որ կտորներով, որ ես կարեմ իմ բիզնեսը սկսեմ։ Այդպիսի աջակցություն ստացավ նաև վանաձորցի ընտանիքը, Լուսինեն կարել կարողանում էր, սակայն մեքենա չուներ, որ աշխատեր, ֆլայն աջակցեց ոչ միայն տեխնիկայի ձեռք բերման, այլև կտորեղենի հարցում։ Չէ, հնարավորություն չունենք, մենք չենք կարող ոչ կարի մեքենա առնենք, ոչ կտորը առնենք, որը սկսենք մի քիչ առաջ գնալ։ Վաճառել է, մի քիչ է գումար, ոնց որ հավաքե, գնացի ուրիշ ապրանք է բերեցի, գնացի Պարսկաստան, ուրիշ ապրանք է բերեցի, որ ասենք կարողանամ իրար հետ ոնց որ համեն ծախեմ, համեն վաճառեմ, որ ասենք մի քիչ թեթևանանք էլի։ Ֆլայ շահառուներից պարույրի դուստրն էլ մասնագիտություն ստացավ, արդեն մի քանի ամիս նա սովորում է վարսահարդարում, արդեն առաջին փորձերն է կատարում, գումար կվաստակի ու կաջակցի կյանքի դժվարին պայմաններում հայտնված ընտանիքին։ Հասիկ ջան, ուրեմն Ֆլայ կազմակերպությունը մենակ վարսահարդարման 10 տարի ողանամերով չի սահմանափակվել և քեզ համար ունենք նաև անակնկալ Ֆլայ կազմակերպությունը քեզ համար գնել է վարսահարդարման բոլոր պարագաները, որ դու կարողանաս ստանալ ինքնուրույն աշխատել և քեզ համար մասնակցել և մնացած բոլոր պարագաները, որ կարողանաս շատրագիս աշխատել։ Մեր տունը այցելեցին տիկին Կարոլինան, մեզ ամեն ինչով օգնեցին, մեզ նեղբայրից դուրս հանեցին ու հարցրեցին ինչ կուզեմ դառնամ, իմ երազանքներ վարսավիր դառնալ ու տիկին Կարոլինայի շնորհիվ ես հասա իմ երազանքին, շատ շնորհակալ եմ բոլորից, Ֆլայ անձնակազմից, որ հասա իմ նպատակին։ Վարսահարդարման պարագաներով էլ Ֆլայն աջակցեց Մարիամին, նա ևս աշխատում է ու գումար վաստակում։ Սովորած էի վարսահարդար, բայց պարագաները չունեի, Ֆլայ կազմակերպության միջոցով ինձ օգնեցին, վարսավիրական պարագաները բերեցին և ես հիմա դրանք օգտագործում եմ, չեմ ասի խոսքի լավ, շատ լավ է, բայց դե իմ երեխայի համար
բավարարեմ որոշ բաներ գնելու համար։ Սուլայ կազմակերպությունը շատ օգնեց ինձ, որպեսի առաջ գնամ։ Գյումրեցի նվարդին Էլֆլայն աջակցեց կտորեղենի հարցում, նա արդեն կարում է վաճառում ու միայնակ մեծացնում երկու բալիկներին։ Տեղաշորեր, տարբեր գործեր արեցի և գնեցին ինձանից, դրանով գումար աշխատեցի, այդ գումարի շնորհիվ ես տարբեր ինչ-որ ուրիշ խնդիրներ ունեի, դրանցով լուծեցի, իսկ հիմա ինչ-որ պետք է ծախեմ, նորից գումար աշխատեմ, այդ գումարով ես նորից պետք է կտոր գնեմ, որ իմ գործ շարունակեմ։ Աջակցությունն այսքանով չի սահմանափակվի։ Անցկացված սեմինարի արդյունքում Ֆլայ զրուցել է մայրիկների հետ ու ծանոթացել, ով ինչ աշխատանք կարող է կատարել, որպեսզի օգնի նրանց վերապատրաստվել, աշխատանք գտնել ու միայնակ լուծել իրենց ընտանիքների առաջ ծառացած խնդիրները։